Բարև ձեզ, բարև ձեզ։ Այստեղ ոչ սննդամթերք առաջին անհրաժեշտության պարագաներ են հավաքված։ Հա։ Ուզում եմ մեկ սիգարետ, ջուր, սոկեղեն, նասկիներ, հագուստի պարագաներ, սնունդ, լուցկի, խտածած կաթեր, հեսա էլի են բերում մեր ընկերները։ Ուրեմն էս ամեն ինչի հեղինակը մեր Ամերիկայի ընկերներն են։ Այսօր առավոտյան են կազմակերպել։ Սպասում ենք էլի մեր ընկերները պտի ով ինչ կարա բերի, հավաքում ենք մեր մեքենայով, տանենք, հասցնենք մեր հայ սալդատներին, մեր հայ աղբերներին։ Էսի մեր սաղիս, հայ ազգիս պատիվն է։ Սաղս պտի իրարով ըլնենք, իրար հետ ըլնենք, ամեն մեկս մեր բանու գործը թողելենք։ Էսի մեր թասիբի, մեր ազգի հարցն է։ Հայր ջան, Սփյուռքի հայեր, ոնց կարաք, ինչքան կարաք, ինչով կարաք օգտակարելեք։ Վատ դրությունա, խառը դրությունա, բայց փառք Աստծո, պատվով դուս են գալու։ Այդքանը։